Մեծամասնություն ձևավորելու համար խորհրդի հանրական ընտրությունների երկրորդ փուլի անցկացման դրույթը կարող է փոխվել, ասաց սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ Վարդան Պողոսյանը։ Վենետիկի հանձնաժողովը սահմանադրության նախագծի մի քանի գլուխներին վերաբերող իր նախնական գնահատականում առաջարկել էր հանել խորհրդի հանրական ընտրությունների երկրորդ փուլին վերաբերող դրույթը, հարցելուցել ընտրական օրենսգրքով։ Ըստ հրապարակված նախագծի, եթե ազգային ժողովի ընտրությունների առաջին փուլի արդյունքում կայուն խորհրդի հանրական մեծամասնություն չի ձևավորվում, ապա անցկացվում է ընտրության երկրորդ փուլ, որին մասնակցում են առավելագույն ձայներ ստացած երկու կուսակցությունները կամ կուսակցությունների դաշինքները։ Վենետիկի փորձագետների գնահատականից հետո էլ սահմանադրության նախագծի նախնական տարբերակի մեջ դրույթը պահպանվել էր։ Պողոսյանն ասում է, իրենք ցանկություն են հայտնել հանդիպել Վենետիկի հանձնաժողովի աշխատանքային խմբի հետ, պատասխան դեռ չեն ստացել։ Մեր առաջարկած նախագիծը երբևէ չի բացառում, որ առաջին փուլից հետո ձևավորվեն քաղաքական կոալիցիաներ, եթե այդ կոալիցիաները կունենան այդ կայուն պարլամենտական մեծամասնությունը, իսկ մեխանիզմները նորից եմ կրկնում, կամրագրվեն ընտրական օրենսգրքով, ապա բնականաբար անհրաժեշտություն էլ չի առաջանա անցկացնելու երկրորդ փուլ։ Երկրորդ փուլի գաղափարը մենք ամրագրել ենք այն պատճառով, որ եթե նման մեծամասնություն ցանկացած ուրեմն տարբերակով առաջին փուլից հետո չի առաջանում, մենք կուսակցություններին չթողնենք, որպեսզի իրենք պարլամենտում ընտրողի թիկունքում այդ կոալիցիաները ձևավորեն, այլ նախորոք երկրորդ փուլից առաջ ասեն, թե առաջին երկու տեղեր զբաղեցրած կուսակցությունները կամ դաշինքները ում հետ են մտնում կոալիցիայի մեջ, եւ ընտրողը որոշի, թե արդյոք իմաստ ալից է այս կամ այն բլոկին տալ մեծամասնություն, որպեսզի նրանք կառավարություն ձևավորեն։ Հնարավոր է դա դուրս գնա դեպի ընտրական օրենսգրք։ Ես չեմ կարող որևէ բան բացառել, մեր հակվածությունը հանձնաժողովում այդուհանդերձ կայանում է նրանում, որ երկրորդ փուլի հնարավորությունը նախատեսվի, թե ինչ պարագայում կլինի երկրորդ փուլ, ինչ պարագայում չի լինի, դա արդեն պետք է ընտրական օրենսգրքով սահմանվի։ Վարդան Պողոսյանն ասում է, սահմանադրության բարեփոխումների նախագծով ընդդիմությանն ավելի լայն լիազորություններ են տրվել ու թվարկում ազգային ժողովի մեկ փոխնախագահի պաշտոն քննիչ հանձնաժողովներ ստեղծելու եւ նախագահելու հասարակական հետաքրքրություն ներկայացնող հրատապ թեմաներով քննարկում անցկացնելու հնարավորություն։ Գլխավոր դատախազը չի կարող նշանակվել, իսկ մարդու իրավունքների պաշտպանը կենտրոնական բանկի նախագահը, նաև վերահսկիչ պալատի կենտրոնական ընտրական հանձնաժողովի հեռուստատեսության և ռադիոյի կազմերը չեն կարող ընտրվել առանց խորհրդի հանրական փոքրամասնության քվեների։ 3/5 մեծամասնությունը հեշտ չի ձեռք բերել ցանկացած պարլամենտում, և ամբողջ այդ կարգավորումների իմաստը կայանում է նրանում, որպեսզի քաղաքական մեծամասնությունը հաշվի նստի քաղաքական փոքրամասնության կամքի հետ, փոխզիջումների գնա և այդ կարևորագույն պաշտոնները, որոնք առնչվում են մարդու հիմնական իրավունքներին, երկրի համար ամենակենսական կարևոր ֆունկցիաների իրագործմանը, դրանց վերաբերյալ համաձայնություններ ձեռք բերվեն մեծամասնության և փոքրամասնության միջև։